Ողջունում եմ բոլորին իմ մալիքում, ժողովուրդ ջան, շատերդ եք սպասում այս վիդեոին, նոր խաղ եմ ներկայացնում, և մինչև խաղին անցնելը մի քանի բառով ասեմ կամպանիայի հետ կապված, շատերդ եք էլի սպասել կամպանիայի վերաբերյալ նորությանը, ամսի 18-նա, ինչպես ասել էի, ամսի 18-ին լինելու է այտենց խոսակցություններ, ինչ-որ բանակցություններ այդ կամպանիայի հետ կապված, որովհետև կամպանիային ինչ-որ դատի էին տվել, ատականեր են արել սայթի վրա, բայց ասեմ, որ մեր գումարները չի կորել, ով իմ թիմից էր, ով կար կամպանիայի մեջ, կամպանիան աշխատելու է, ուղղակի այս վայդրությամբ հիմա կայքը չի գործում, այսքան ոչ մի ներդրումներ չի ստանում, չի փոխանցում, չի աշխատում ոչ մի գումար, ուղղակի ով կա իմ թիմում, արեք սկրինշոտներ, ձեր մտեք ձեր պրոֆիլ, ձեր լիշնի կաբինետ, սկրինշոտներ արեք, ձեր բալանսները սկրինշոտներ արեք և պահպանեք ձեր հեռախոսի կամ համակարգչի մեջ, որովհետև կարող է պետք գա հետագայում, ու մի քիչ պիտի սպասենք, ուղղակի մի քիչ զադյաշկա էլ է, ու տենց պիտի ամբողջ սերվերը փոխվի կամպանիայի, ու դրա համար ժամանակա պետք, հիմա աշխատում են դրա հետ կապված, ուղղակի պետք է սպասենք այս նորությունների մասին անպայման ձեզ տեղակայեմ, թե իմ YouTube-յան ալիքում, թե իմ Telegram-յան ալիքում, միացեք ստացի Telegram-յան ալիքին, հավաքենք մեծ թիմ ու աշխատենք միասին։ Հիմա ներկայացնում եմ նոր խաղը, Neft Game անունը խաղի, ասեմ, որ կայքի տերը ունի նաև երկու ուրիշ խաղեր, Board Game ու Honey Game, երկուսն էլ ընտիր աշխատում են, ես ընդեղ աշխատում եմ և իրոք արժի այս մարդու հետ, այս ադմինիստրատորի հետ աշխատել, որովհետև ինքը գիտի ոնց աշխատի ու արդեն երկու կայքի հետ կապված, երբ որ ես աշխատեցի, հասկացա, որ իրոք արժի ու դաժը իմ գումարներից պետի ներդնեմ ես կայք և էլի ակտիվ պետի ես խաղը, ակտիվ աշխատեմ ստեղ, ոնց որ օրինակ Վիսյոլի Ռեբակի խաղում և այլն և այլն։ Դե ստեղ ավելի քիչ հետաքրություն կա, քան Վիսյոլի Ռեբակի խաղում, բայց նու համենայն դեպս խաղը շատ հետաքրքիր է և արժի փորձել։ Եկեք տեսնենք մրցույթներ կան թե ոչ, հա, արդեն սկսվել է մրցույթները, 20,500 ռուբլի խաղարկում ամեն մրցույթում, նու կարակ նայեք, սենց տեսնեք ոնց կարակ աշխատեք։ Ռեգիստրացիան շատ հեշտ է, ես արդեն հայտնել եմ նորության մասին, 3 ասեցի, որ նոր հիանալի խաղ, ակտիվ աշխատեք, շատերը ռեգիստրացիան եղել, ուղղակի ներդրումը չէր կատարել, որովհետև սպասում են, գիտեմ, որ շատ է, սպասում եք տեսանյութի խաղի հետ կապված կամ ինչ-որ կայքի հետ կապված, որի մասին ես գրում եմ, բայց իմացեք, եթե ես գրում եմ ինչ-որ խաղի հետ կապված կամ կայքի հետ կապված առանձին Telegram-ում կամ YouTube-յան ալիքի ես իստորիայի բաժնում, ապա իմացեք, որ կլինեն անպայման վիդեոներ, կլինեն ակտիվություններ, մտեք, դաժե ներդրումները կարականեք, որովհետև իրոք այս խաղերը համեմատած ուրիշ խաղերի հետ ավելի վստահելի են և այստեղ կարելի է փորձել աշխատել։ 400 ռուբլի ունեմ Պակոբ Գեքի համար, ես ներդրումներ կատարել եմ, այս 400 ռուբլին է եղել ու տեսնենք ինչ կլինի, ինչ ենք անում այս խաղում։ Ռեգիստրացիա եք լինում, ռեգիստրացիա լինքը կտողնեմ նկարագրությունների բաժնում և կոմենտարիաներում։ Ռեգիստրացիայից հետո դուք մտնում եք լիշնի կաբինետ, այս հիմա լիշնի կաբինետն է, ստեղ դուք կարող տեսնեք ձեր մասին տվյալներ, ինչքան գումար ունեք, ինչքան եք ներդրել, հանել, ռեգիստրացիայի ժամկետը, լոգինը, ID-ն, որոնք կարող են պետք գալ հետագայում, վիդեոներ վերևի հատվածում, խաղի վերաբերյալ նորություններ, մրցույթներ, ստատիստիկան, ովքի իր աշխատանքը, ինչքան ներդրումներ են կատարել, ինչքան են կանխիկացրել և այլն և այլն։ Խաղը աշխատում անթեմենը 2 օր և ուշ չի դեռ ստեղ ներդրումներ կատարել, իրոք այն խաղն է, այն ադմինիստրատորն է, ում հետ կարաք միշտ ներդրումներ կատարեք։ Ես դաժե այն իր երրորդ կայքերում միշտ ներդրումներ եմ կատարում և ունենում եմ ակտիվություն ու լավ բավականին գումար։ Ինչ ենք մենք ստեղ անելու, գնում ենք այս շինությունները, սենց ասած, վերտիկալ, հորիզոնտալ, չգիտեմ, օբլիկուի բան, մուլտի բարել, չգիտեմ, սենց տարօրինակ բաներով, բայց ինչ-որ այա։ Կայքը մեզ տրամադրում է միջև 288% տարեկան գումար ստանաք մաքուր այս խաղերից։
Ուրովենները ունեն բոլոր այս մեր այսինքն շինությունները, միջև 7-րդ ուրովեն, կարակը զորացնեք եւ աշխատեք ավելի շատ գումար, միջև 43%, ոնց հասկացա, գումար կարակ վաստակեք։ Ես առաջարկում եմ, եթե ունեք 300 ռուբլի, միանգամից մտնեք 300 ռուբլի անոթ այս բանը գնեք, շինությունը, որովհետեւ ինքը ամենաթանկն է ու ամենաբարձր տոկոսն է բերում ամսական։ 24% ամսական, 3 հատ կարող եք գնել մաքսիմում, ստեղ էլ 3 հատ, ստեղ 5 հատ, ստեղ 30 հատ։ Տարեկան 253%-ից մինչև 288% մենք գումար կունենանք այս կայքից։ Այսինքն մի տարվա ընթացքում մեր ներդրած գումարը կարանք եռապատկենք, նո մինիմում կրկնապատկենք։ Եվ նաև մենք ստանում ենք այս վերտիկալ այս բանից նվեր, 15 ռուբլի ինքը արժի, վերտիկալ շինությունը մենք մի հատ նվեր ենք ստանում։ Ես հիմա օրեկան, այսինքն ամսական ունենալու եմ 3 ռուբլի գումար մենակ այս խաղից, այսինքն այս շինությունից։ Եվ հիմա 400 ռուբլին մի հատ ներդրում անենք, նախ առաջինը հավաքում ենք, հա 10 կոպեկից կարաք հավաքեք, եւ հավաքած բոլոր գումարը գնում եմ միանգամից վիպլատայի վրա։ Ներդրումներից սկսենք, հետո ես արդեն կգնեմ արդեն շինությունները, նախ ներդրումները, որտեղից կարող եք ներդրումներ անել։ Payeer, Yandex-ing, Kiwi, Perfect Money, Bitcoin, FreeCasa. Ինձ թվում է բոլորը կան, FreeCasa-ի մեջ մտնում է նաև ոնց որ WebMoney, այնտեղ ինչ որ ուրիշ բաներ, Advanced Cash, ну, ուրիշ բաներ եկա, չեմ հիշում անունները։ Ինչ որ է, կարևորը որ մեր Payeer-ը կա սիրելի, Yandex, Kiwi, մարդիկ կան, որ Kiwi-ով են օգտագործում, այնտեղ կարաք ներդրումներ կատարեք ստեղով։ Քաղաքացիությունները Payeer, Kiwi, Yandex-ing, Perfect Money, Visa, Mastercard, կստացի արժի դաժե վիզա մաստերկարդ փորձել մեր հենց հայկականի վրա, ուղղակի մինիմումը 500 ռուբլիա։ Ռեգիստրացիայից հետո ես ձեզ առաջարկում եմ գնալ Նաստրոյկի բաժին եւ ստեղ գրեք ձեր տվյալները, դրա անպանական այդ դրա հաշվամանները, ձեր Payeer, Kiwi եւ այլն եւ այլն, ակտիվացնում եք ձեր պրոֆիլը անպայման, ասում եք ատրավիցիլկո ձեր մայլինգ նման ամակ, մտնում եք այդ մայլը, ակտիվացնում եք եւ դրանից հետո արդեն կարող եք նոր քաղաքացիություններ կատարեք։ Միգարկյան կեսի գրենք, էսի կստացի teaser fast-նա, ով չգիտի, կարամ առանձին վիդեո լանեմ, թող աշխատում ինքը իրան։ Так, покупка скважин մտնենք եւ արդեն առնենք ինչ որ մի բան, 300 ռուբլիանոց մուլտիբարել եկեք առնենք։ Ավի ուսպեշնը կուպիլի սկվաժինը մուլտիբարլ, 300 ռուբլի ես արդեն ծախսեցի, մնաց 100 ռուբլի։ Так, 100 ռուբլի եւ իմ օրեկան արդեն գումարը կազմում է 2.5 ռուբլի, ամսական արդեն 75 ռուբլի ես գումար ունեմ։ Եվ 100 ռուբլի ես ունեմ նաեւ ստեղ ու ինչ արժի գնել, եթե 21% դառնում է 23, 25, չէ։ Բայց լավա, ես 2 հատ սրանից գնեմ 22%-ով, այ երևի ստորում եմ, դա ավելի ճիշտ կլինի, ու չեմ չգիտեմ, 50 ռուբլիանոցներից գնենք 2 հատ եւ վերջ։ Ծախսեցի 400 ռուբլին, ստանում եմ արդեն 3 ռուբլի օրեկան, դա շատ քիչ է, բայց հիշեք, որ пассив գումար է եւ 400 ռուբլի ներդրում կատարելուց ես ստանալու եմ օբշի մի տարվա ընթացքում 1183 ռուբլի գումար։ Ես տարեկան եմ ասում, որպեսզի դուք արդեն տարբերությունը զգաք։ Կա surfing, այստեղ կարաք նայեք ռեկլամներ, որի դիմաց կստանաք գումարներ, առանց ինչ որ ներդրումների կարաք գումար վաստակեք։ 3 կոպեկ, 4, 6 կոպեկ, չգիտեմ, նայեք։ Կովեստիկա, այսի զադանյաներն է, որը շատ բավականին լավ գումար է տալիս, օրինակ թիմ հավաքելու դիմաց է մեզ գումար տալիս, էլի թիմ հավաքելու, մարդ հրավիրելու, չգիտեմ, վիդեո նկարելու, կստացի վիդեո կարաք նկարեք եւ ստանաք մինչեւ 500 ռուբլի գումար ձեր պակոկեքի վրա։ Սյորֆինգ նայելուց կարաք գումար ստանաք, կա լատարեա, որտեղ դուք ստանալու եք բիլետներ, կստացի եթե դուք կատարեք ներդրում 200 ռուբլուց կստանաք մի բիլետ, 2000 ռուբլուց 10 բիլետ եւ այլն եւ այլն։ Լատարեա կա, որտեղ կարաք ուղակի սխմեք принять участие եւ դուք այսի ծրի է անվճար, դուք կարաք մասնակցեք եւ կարաք ստանաք վերտիկալ այս շինությունը նվեր
15 ռուբլի որ արժի։ Ու էլի բանակ արագ խաղաբախտ ձեր բերի ու ստանաք այդ վերտիկալը նվեր։ Ամանորյա բոնուս սխում ենք բաների վրա, հետ ենք վերադառնում, պարուչից բոնուս ենք սխում, 30 կոպե գես ստացա։ Եվ այդ ինչ կա բոնուս լավիվը դա, ստեղ այդի սխում ենք, պարուչից բոնուս, 4 կոպեկ։ Երևի թե վսյո, պարտնյորի կա, ստեղ դուք մարդ եք հրավիրում է ձերս լինքով, 7% դուք ստանալու եք գումար իրանց ներդրած գումարից և 1% երկրորդ ուրովենի մարդկանցից։ Ուրիշ, պրոմո կոդ, սապշենյա, Telegram կանալ, Telegram chat, Telegram chat-ը կարակ շրծեք մարդկանց հետ, ուրիշ մասնակիցների է Telegram կանալը նորությունների համարա, պրոմո կոդները նաև կարող եք ստանալ հենց Telegram-ի ես չատերում ու կստացի միջով 500 ռուբլի ցենս պրոմո կոդեր կա, որոնք կարող եք ստանալ։ Ձեր ակտիվությունը պահում եք Telegram-յան չաթերում, ալիքում եւ ստանում եք հավելյալ գումարներ։ Ես հաջորդ վիդեոմ անպայման ցույց կտամ, տես վիդեո, մյուս վիդեոն ցույց կտամ կանխիկացումը, տեսնենք ինչքան գումար կհավաքվի ու այդպես ցույց կտամ ինչպես կանխիկացնել, ինչպես աշխատել եւ նաեւ ուրիշ նորությունների մասին նույնպես տեղակայում թե վիդեոյով թե իմ Telegram-յան ալիքում եւ YouTube-յան այս իստորիայի բաժնում։ Շնորհակալություն հայտնում բոլորիդ վիդեոյի դիտման համար, դրեք լայքեր, եթե հարցեր կլինեն, դիմեք ինձ թե Instagram-ով թե Telegram-ով, ու կամ էլ կոմենտում, բայց կոմենտին ավելի ուշ եմ պատասխանում, քան Instagram-ին կամ Telegram-ին։ Հաջողություն բոլորիդ։